Քննարկում ենք հարց համար 11-ը. Պետական գույքի կառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու, հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ պետական արարողակարգի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տալու մասին հարցը զեկուցող արտադրության նախարար Գրիգոր Մինասյան, համեցեք պարոն Մինասյան։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում օրենսդրական նախագծերի փաթեթ, որով կարգավորվում են հանրային ծառայողների կողմից ստացած եւ պետության սեփականությունը դարձող նվերների տնօրինման իրավահարաբերությունները։ Գործող օրենսդրությամբ հանրային ծառայողն իր պաշտոնյական պարտականությունների հետ կապված նվեր ստանալու իրավունք չունի եւ որևէ պաշտոն զբաղեցնելու հանգամանքի ձեռնով անձին տրված ցանկացած նվեր ըստ էության ոչ թույլատրելի է, անկախ այդ նվերի արժեքից։ Բացառություն են կազմում եւ թույլատրելի են միայն պաշտոնական այցերի, միջոցառումների ժամանակ տրվող եւ արարողակարգային նվերները, կրթաթոշակը եւ դրամաշնորհը։ Ընդ որում, արարողակարգային ու պաշտոնական այցերի ժամանակ տրվող նվերները նույնպես դառնում են պետության կամ համայնքի սեփականությունը, եթե դրանց արժեքը 60,000 դրամից ավել է։ Ներկայիս օրենսդրությունը չի կարգավորում պետության սեփականությունը դարձող նվերների հետագա նորինման հետ կապված հարաբերությունները, ինչը լուրջ բաց է, քանի որ թե հանրությանը, թե նվեր ստացած հանրային ծառայողին հնարավորություն չի տալիս հասկանալ պետությունի վերջը ինչ է անելու իր սեփականությունը դարձող արարողակարգային նվերների կամ ոչ թույլատրելի նվերների հետ։ Ներկայացվող նախագծով կարգավորում ենք այս բոլոր հարցերը ու նպատակ ունենք ապահովել, որ հստակ սահմանվեն պաշտոնյայի կողմից ցանկացած նվեր ստանալուց հետո այդ նվերի հետագա ճակատագիրը որոշելու ողջ պրոցեսը, նշված գույքը տնօրինող մարմինները եւ նրանց լիազորությունները։ Այսպիսով նախագծի հիման վրա պաշտոնական այցերի գործողումների շրջանակներում տրվող կամ արարողակարգային նվերները 60,000 դրամը գերազանցելու դեպքում հնարավորություն է ստեղծում հանձնել այդ նվերները թանգարաններին կամ ազգային գրադարանին, ուղղակի նվիրաբերել այն բարեգործական նպատակներով, թողել նվեր ստացած պաշտոնատանձի կամ պետական մարմնի ժամանակ որ օգտագործմանը միջև պաշտոնավարման ավարտը։ Եթե գործ ունենք պետության սեփականությունը դարձող ոչ թույլատրելի նվերի հետ, որը հնարավոր չի եղել վիրողին վերադարձնել կամ հատուցում վճարել, ապա այս նվերները իրացվելու են հրապարային սակարկություններով կամ նվիրաբերվելու են օրենքով սահմանված կարգով։ Պետության սեփականությունը դարձող նվերները տնօրինելու է պետական գույքի կառավարման կոմիտեն, իսկ Հանրապետության նախագահի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի, փոխվարչապետերի, նախարարների կողմից ստացված նվերների հետ կապված եզրակացություն է տալու մասնագիտացված պետական մարմինը, պետական արարողակարգային ծառայությունը, որը նաև ռեեստրավարելու է այդ բոլոր նվերները։ Պետք է նշեմ, որ հակակոռուպցիոն բարեփոխումները Հայաստանում ՏԶԿ հակակոռուպցիոն ցանցի գնահատման 5-րդ փուլի զեկույցում ևս կարևորություն է տրվել այս նախագծին, և ըստ էության նախագծի կարգավորումներն առավել կանխատեսելի թահանցի կդարձնեն բոլոր պաշտոնյաների ստացած նվերների տնօրինման ողջ գործընթացը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք այս թեմայի վրա բավականին երկար ենք աշխատում եւ պետք է ասեմ, որ ինքը չնայած վերնագիրը պարզ է, բայց բովանդակությունը բավականին բարդ է եւ մենք բազմաթիվ խնդիրների եւ բարդությունների ենք հանդիպում եւ կշարունակենք հանդիպել համակարգը մշակելիս։ Օրինակ, ի սկզբանե կար թեմա, որ օրինակ նվերները, արարողակարգային նվերները պետք է օտարվեն, այսինքն չմնան պաշտոնյային կամ չդառնան պետության սեփականություն։ Բայց մենք ճանաչեցինք, որ դրա հետ կարող է պատմությունը, երկրի պետության պետական պատմությունը ուղղակի այսպես ցակուցրի վանենք եւ որևէ հետագից չմնա, եւ նաեւ այլ խնդիրների էլ բախվում, բայց մի բան ակնհայտ է, որ մենք մեր ընդհանուր հակակոռուպցիոն քաղաքականության մեջ եւ բարեվարքության քաղաքականության մեջ պետք է գնանք շատ կոնկրետ սահմանափակումների եւ շատ կոնկրետ կարգավորումների։ Ընդ որում, այդ կարգավորումներին շատերը նայում են միայն հանրության և թափանցիկության տեսակետից, բայց ես ուզում եմ ասել, որ սա կարևոր է նաև պետական պաշտոնյաների պաշտպանվածության առումով, որովհետև ամենատարբեր իրավիճակներ են լինում, երբ որ պետական պաշտոնյաները հայտնվում են շատ անհարմար վիճակում, երբ որ կա օրենքի կարգավորում,
շատ հեշտ է մարդուն եւ մարդկանց ասել, գիտեք ինչ, դա օրենքով արգելված է եւ խոսակցությունը փակում է, լավ էլի, լավ եւ այլն եւ այլն եւ այսինքն այդ խոսակցությունները, այսինքն իրոք դա պետական պաշտոնյայի պաշտպանվածության մասին է, որովհետեւ երբեմն դա կարող է թողնել անհարգալից վերաբերմունքի տպավորություն, դա կարող է թողնել արհամարանքի տպավորություն, դա կարող է լինել բացասական վերաբերմունքի, ընկալվել որպես բացասական վերաբերմունքի արտահայտություն, ինչը իրականում իհարկե կարող է լինել այդպես, բայց միշտ չէ, որ նաև այդպես է լինում, եւ այս առումով շատ կարեւորում եմ, որ մենք հստակ, բայց նաև իրագործելի կանոններ սահմանենք, նաև կարեւոր է, որ մենք այնպիսի կարգ սահմանենք, որպեսզի դրանով պաշտոնյաների խոցելիությունը չմեծանա, որտեղ հիմա երբ որ կարդում ենք, իհարկե մենք ունենք կարգավորում, որ ենթաօրենսդրական ակտերով մենք այն ինչ կկարգավորենք, նաև օրենսդրական նախագծի քննարկման ընթացքում դեռ լրացումներ կանենք, բայց օրինակ տեսեք ձեր զեկուցման մեջ ականջս ծակեց, որ պաշտոնյան նվեր ստանալու իրավունք չունի, պետք է սահմանենք նաև նվերը ինչա, որովհետև եթե ինչ-որ մեկ եկավ, ասեց, վայ, հետս բերել եմ իմ գրած գիրքը և բրոշյուրը, ուզում եմ ձեզ նվիրեմ, այդ գիրքը կարելի է վերցնել, թե չի կարելի վերցնել, այսինքն այսպիսի այնքան բազմաթիվ հարցեր կան, շատ ամիսներով, նույնիսկ տարիներով քննարկում ենք այս հարցը, և պետք է բոլոր դեպքերը կարողանանք սահմանել, մենք պետական կարգով և արարողակարգով ունենք սահմանված թանկարժեք նվեր, պարգևատրում օրինակ զենքով եւ այլն եւ այդպես շարունակ, հիմա անտանբանական է, որ մի դեպքում մենք օրենքով նախատեսել ենք, որ օրինակ կարող է պարգևատրում լինել զենքով, մյուս օրենքով ասենք այդ զենքը պետք է տանես պետգույքի կառավարման պարտությունով աճուրդով անես վաճառքի, այսինքն նկատի ունեմ իրականում մենք են կանխավարկածով չենք, որ այսօրվա նախագծով բոլոր խնդիրները լուծել ենք, բայց մյուս կողմից էլ կարծում եմ կարևոր է, որ մենք այս ճանապարհին գնանք առաջ, նախ եւս մեկ անգամ արձանագրելու մեր քաղաքական կամքը եւ անսասանությունը, որ մենք այս հարցերը պետք է կարգավորենք, բայց մյուս կողմից պետք է ֆիքսենք, որ շատ նրբություններ կան, որոնք այդ թվում պրակտիկայում կարգավորվելու են, այդ թվում նաեւ նվերների օգտագործման հետ կապված կարգը, որովհետեւ նույն պետական արարողակարգային նվերները հիմա էլ մենք օգտագործում ենք, ասենք տարբեր տերում շենքերի, դահլիճների, աշխատասենյակներում իրենք տեղադրված են, ինչ-որ ձևով տեղադրված են որպես նվեր, բայց մյուս ինչ-որ չափով նաև տեղադրված են որպես դիզայնի էլեմենտ, որը նույնպես օգտագործման ձևերից մեկն է, մենք այս բոլոր նրբությունները պետք է հաշվի առնենք և որպեսի պրակտիկայում հանկարծ այնպիսի պրոբլեմներ չստեղծենք, որ պարզվի, որ մենք հարցը չենք լուծել, բայց ավելի մեծ բարդություններ ենք ստեղծել, բայց մի բան ակնհայտ է, հարգելի գործընկերներ, ինչքան էլ դա տարօրինակ է հնչում, մենք պետք է արձանագրենք հետևյալը, պաշտոնյաները նվերներ ստանալու իրավունք չունեն և պաշտոնյաներին նվեր տալ չի կարելի, մենք պետք է դա ի վերջո արձանագրենք և դա դառնա մեր կյանքի սովորական ամենօրյա ընկալում, սա ամենակարևոր բանն է, և մենք պետք է կարողանանք այս կանոններով ապրել, որովհետև մենք տեսնում ենք հակակոռուպցիոն հետևական քաղաքականության կոնկրետ արդյունքները, և այդ արդյունքները մեզ շատ անհրաժեշտ են, և նման կարգավորումները իրենք բացի հենց գործնական, առարկական էֆեկտներից, իրենք նաև զուգահեռ շատ էֆեկտներ են ունենում, որ մենք հետո ենք հասկանում, որ դա դրա շարունակությունը և էֆեկտն է։ Ես օրինակ չեմ ուզում թաքցնել, նաև մեր միջազգային գործընկերները կապված ամենավերջին իրադարձությունների հետ, երբ որ հարցնում են, ասում են, մենք զարմանում ենք, ուզում ենք հասկանալ, բա ո՞նց եղավ, որ 100,000 մարդ բռնի տեղահանված եկավ Հայաստանի Հանրապետություն, և դուք կարողացաք Փառքաստծո միջև էս պահ կարողանում ենք կառավարել։ Իմ արձագանքը շատ պարզ է, ընդհանրապես նման հումանիտար ճգնաժամերում ամենաառաջինը ակտիվացող էլեմենտը դա կոռուպցիոն էլեմենտն է, երբ որ կա սկզբունք դրված և
հստակ հակակոռուպցիոն քաղաքականություն կա եւ մթնոլորտ կա, երբ որ ոչ թե կենտրոնացածություն նրա վրա է, թե ով որտեղից ինչ կարող է տանել, այլ կենտրոնացածությունը նրա վրա է, որ խնդիրը պետք է լուծել, եւ ակնհայտ է, որ եթե ոչ այսօր վաղը այդ կոռուպցիոն դեպքերը անխուսափելիորեն արժանանալու են շատ կոշտ հակազդեցության, բոլորը կենտրոնանում են աշխատանքի վրա, և աշխատանքը հետևաբար տալիս է իր արդյունքը։